Հարկային եւ քրեական օրենսգրքերում փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հակոբյան։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։ Այս փաթեթով ներկայացնում ենք հարկային վարչարարության ամենաառանցքային բարեփոխումներից մեկը, որը վերաբերում է հաղորդումների եւ քրեական գործերի պրակտիկայի էական բարելավմանը, որը ծնվել է վերջին մեկ տարվա ընթացքում պետություն մասնավոր համապարփակ համագործակցության արդյունքում եւ պետություն մասնավոր համագործակցության յուրահատուկ օրինակ է։ Նպատակը այս բարեփոխումների պետություն ի դեմս ՊԵԿ հարկ վճարող փոխվստահության ամրապնդումն է, հարկ վճարողների լսված լինելու իրավունքի հնարավորությունների ընդլայնումը, երկխոսության միջոցով հարկ վճարողների կամավոր կարգապահության բարձրացումը եւ հարկային հանցագործությունների դեմ առավել թիրախային պայքարը։ Եվ սա բխում է նաև Պետական եկամուտների կոմիտեի այն տեսլականից, որ այն պետք է վերածվի հասարակությանը եւ հատկապես հարկ վճարողներին որակյալ ծառայություն մատուցող, կամավոր կարգապահությունը խթանող մարդակենտրոն կառույցի, որտեղ բացի ֆիսկալ գործառույթից նաև խթանում են տնտեսական զարգացումը։ Ինչ խնդիրներ ենք ախտորոշել այս ընթացքում։ Նախ, մեծ հոսք կա դեպի քննչական կոմիտե հանցագործության մասով հաղորդումների եւ սահմանափակ ռեսուրսի պայմաններում ոչ միշտ է հնարավոր լինում դրանք արդյունավետ իրացնել տվյալ տարվա ընթացքում։ Տնտեսությանը մեծացմանը զուգահեռ եւ չափերի եւ աճին զուգահեռ մեր համապատասխան շեմերը շարունակում են ցածր մնալ։ ՊԵԿ գործիքակազմը սահմանափակված է, հատկապես ներկա օրենսդրությունը միշտ չի, որ թույլ է տալիս հաղորդումները այլ գործիքակազմով իրացնելու, եւ քրեական վարույթների շրջանակներում որոշ դեպքերում բիզնես գործունեության որոշակի վնասներ են պատճառվում արգելադրումների միջոցով, եւ այս բոլոր հարցերի լուծումները տալիս ենք այս փաթեթով, ինչպես. Նախ, առաջինը հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու միջոցով հարկային մարմինը, այսինքն Պետական եկամուտների կոմիտեն տվյալ դեպքում, հարկեր չվճարելու ենթադրյալ հանցանքի վերաբերյալ տեղեկատվություն ձեռք բերելիս ոչ թե պետք է միանգամից ձեռնամուխ լինի հանցանքի վերաբերյալ հաղորդում ներկայացնելուն, այլ ներքին վերլուծական գործիքներով մշակի տեղեկատվությունը եւ հարկ վճարողին ծանուցելով փորձի հիմնավոր բացատրություններ ստանալ կատարվածի մասին։ Հիմնավոր բացատրությունների բացակայության դեպքում հարկային մարմինը հնարավորություն կունենա իր մեկ այլ գործիքով, որը կոչվում է թեմատիկ ուսումնասիրություն, արձանագրելու իրավախախտում եւ կազմելու համապատասխան վարչական ակտը։ Այնուհետև այդ վարչական ակտը ներկայացնելով հարկ վճարողին, Պետական եկամուտների կոմիտեն պետք է սպասի այդ ակտի վարչական բողոքարկման ընթացակարգը սպառելուն։ Տվյալ դեպքում, օրինակ, գոյություն ունի բողոքարկման հանձնաժողով Պետական եկամուտների կոմիտեում, որտեղ կարող է հարկ վճարողը շարունակել բողոքարկել իր մասով գործը։ Այս սրանից բացառություն է լինելու միայն այն դեպքը, որ վարույթի անհապաղ նախաձեռնումն անհրաժեշտ է ապացույցերի պահպանման, թվային տվյալների հայտնաբերման կամ անհետաձգելի ապացուցողական գործողությունների իրականացման նպատակով եւ առկա է ողջամիտ կասկած, որ հաղորդումը կարող է հանգեցնել ապացույցների կորստի, ոչնչացման կամ թաքցման։ Այս իրավիճակն էլ պետք է հավաստվի բացառապես Պետական եկամուտների կոմիտեի ղեկավարի կողմից լիազորված պաշտոնատար անձի կողմից, որը ենթադրում է, որ ՊԵԿ-ը պետք է համապատասխան ինստիտուցիոնալ մեխանիզմներ մշակի նաև ներսում։ Եվ այս սրանով անհրաժեշտություն է առաջանում երկու փոփոխություն անել. թեմատիկ ուսումնասիրության կարգավորումներից հանում ենք հաստատապես հայտնի գործարք լինելու փաստը, ինչպես նաև այդ ուսումնասիրությունը մեկ տարվա մեջ միայն մեկ անգամ իրականացնելու սահմանափակումը։ Նշեմ, որ այս մինչև այս առաջարկը, փաթեթը ներկայացնելը մենք արդեն իսկ Պետական եկամուտների կոմիտեում բարեփոխումներ արել ենք ու հանցագործությունները, հաղորդումները նախաձեռնելուց առաջ համապատասխան բանակցություններ են լինում, աշխատանքային խումբ է ստեղծվել, որտեղ ֆիլտրվում են այդ հաղորդումները, եւ դրա արդյունքում որակը էապես բարելավում է։ Եվ արդյունքում ինչ է տեղի ունենալու. 600 նախնական հաշվարկներով հաղորդումների գրեթե կեսը, առնվազն կեսը, այլևս անցնելու են այս վարչական գործընթացով, այս փոփոխությունների արդյունքում, եւ հարկ վճարողը իրավունք է ունենալու այդ ամբողջ ընթացքում իր արգումենտները ներկայացնել, քննարկել, բանակցել եւ բողոքարկել, մինչեւ դա կվերածվի հաղորդման կամ չի վերածվի։ Մյուս փոփոխությունը շեմն է։ Շեմի մասով երկու հիմնավորում կա, որից մեկը ես նշեցի, մեր տնտեսության չափերը մեծացել են 2022 թվականից այս կողմ բավական բարձր տեմպերով, եւ բացի դա էլ մենք, երբ որ ախտորոշում ենք մեր հաղորդումները, տեսնում ենք, որ մինչեւ 30-40 միլիոն գործերն են բավական շատ լինում եւ 100-ից բարձրը, եւ թիրախավորել ենք հենց այս ներքևի շեմը, որպեսզի հնարավորություն տանք սահմանափակ ռեսուրսները օգտագործել առավել թիրախային մեծ խախտումների վրա։ Ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք, երկու շեմ գոյություն ունի, խոշոր 10 միլիոն եւ առանձնապես խոշոր 20 միլիոն։ Խոշորի դեպքում առաջարկում ենք եռապատկում, այսինքն 10 միլիոնից 30 միլիոն է առաջարկվում բարձրացնել, իսկ իրար հաջորդող երկու հարկային տարիների ընթացքում 45 միլիոն, իսկ առանձնապես խոշորի դեպքում ուրեմն մեկ տարվա համար 50 միլիոն, իրար հաջորդող երեք հարկային տարիների ընթացքում 75 միլիոն։ Սա արդյունքում ինչ է տեղի ունենալու, տեղի ունենալու մոտ առնվազն 600 գործի ապա քրեականացում, դա կարա տեղի ունենա երկու ճանապարհով, հարկ վճարողի համաձայնությամբ, իսկ այդ գործը նախաձեռնված չլինելու դեպքում չի նախաձեռնվի, իհարկե այս գործերը նաև հետագայում կդառնան այս վարչական են նշած պրոցեսով ուսումնասիրության առարկա, իսկ առանձնապես խոշորի դեպքում արդեն ծանրից կդառնա միջին ծանրության գործը, երբ որ շեմերը բարձրանան։ Եւ երրորդ փոփոխությունը արդեն քրեական դատավարության օրենսգրքում, նշեմ, որ ուրեմն քրեական վարույթի ընթացքում գույքի արգելադրման գործիքակազմի կիրառումը խնդիրներ է երբեմն առաջացնում, երբ տնտեսվարող սուբյեկտի գույքի վրա կիրառված արգելանքը խոչընդոտում կամ խաթարում է վերջինիս գործունեությունը, որի հետևանքով տնտեսվարող սուբյեկտի համար առաջանում են էական գույքային ծախսեր։ Այս նպատակով էլ անհրաժեշտություն է առաջանում նոր մեխանիզմներ ներդրել, մասնավորապես առաջարկվում է վարույթի ընթացքում հսկող դատախազի հաստատմամբ, քննիչի կամ դատարանի որոշմամբ արգելադրված գույքն արգելանքից հանելու հնարավորություն, եթե գույքի սեփականատերը կամ տիրապետողը ներկայացնում է այդ գույքին համարժեք բանկային երաշխիք։ Բացի դա, մեր քննարկումների ընթացքում նաև մենք անդրադարձել ենք արժեթղթեր գրավադրելու հնարավորությունը եւ ուսումնասիրելով օրենսգրքերը հանգել ենք մի եզրակացության, որ արժեթուղթ, պարտատոմս, բաժնետոմս, այսինքն հարկ վճարողը նաև կարող է պարտատոմսեր, արժեթղթեր գրավադրել, որը հնարավորություն կտա իր եկամուտը չկորցնի, միաժամանակ այդ քրեական պրոցեսները կազմակերպվեն։ Եվ վերջում ամփոփելով, ուզում շնորհակալություն հայտնել մեծարգո վարչապետ պարոն Խաչատրյանին այս պրոցեսը առաջնորդելու, մեր գործընկերներին պետական կառույցների, մասնավորապես Արդարադատության նախարարություն, Ֆինանսների նախարարություն, Քննչական կոմիտե, դատախազություն եւ իհարկե Ազգային ժողովի ՔՊ խմբակցություն՝ ի դեմս պարոն Թունյանի, ինչպես նաեւ մեր ասոցիացիաներին ու ՀԿ-ներին իրենց ակտիվ մասնակցության համար այս գործընթացին։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, նախորդ տարվա երկրորդ կեսից կամ գուցե թե մի քիչ ավելի վաղ, գուցե 2024 թվականից, տենց նամակներ էին գալիս, ազդակներ, սոցիալական ցանցերում նաև որոշ գրառումներ, որ կառավարությունը հարկային տեռոր է սկսել բանի բիզնեսի նկատմամբ, որին մեր արձագանքը եւ կառավարության նիստում էլ այդ առիթով խոսելու, այդ մասին խոսելու առիթ ունեցել եմ, այն էր, որ մենք բնականաբար ոչ միայն տեռոր անելու ցանկություն չունենք, այլև ընդհակառակը տնտեսությունը քաջալերելուն ուղղված միլիարդներ ենք ծախսում, տասնյակ միլիարդներ ենք ծախսում, ծրագրերը չասեմ, սկսած այսօր ընկերություն չկա, որ մեր աջակցությամբ մի հատ մեքենա գնաց չլինի, սարքավորում գնաց չլինի, արտոնյալ վարկ վերցրած չլինի եւ այլն եւ այսպես շարունակ, բայց մյուս կողմից մեր սկզբունքը շատ հստակ է։ Բիզնեսը, բիզնեսի մենք ակնկալում ենք հարկային պարտաճանաչություն եւ ակնկալում ենք, որ իրենք իրենց հարկերը վճարեն, բայց ոչ մի լումա ավել մենք չենք ակնկալում, ոչ, բայց նաև ոչ մի լումա պակաս, ոչ մի լումա ավել, ոչ մի լումա պակաս։ Որից հետո ինչ տեղի ունեցավ, մենք 2024 թվականից, կարծեմ, եթե հիշողությունս չի դավաճանում, ունենք գործարար աշխատաժողովի ֆորմատ, այս խոսակցությունների համատեքստում մենք նախորդ տարեվերջին Ջերմուկում ունեցանք հանդիպում։ Եվ բնականաբար օրակարգի հարցերից մեկը սա էր, եւ ըստ էության այս օրենսդրական փաթեթը այդ Ջերմուկի աշխատաժողովի ընթացքում ձեռք բերված ըմբռնման, եթե չասեմ կոնսենսուսի արդյունք է, որովհետև երբ որ մենք արդեն գործնականում փորձեցինք հասկանալ տպավորությունների պատճառն ինչ է, տեսանք, որ մեր օրենսդրության մեջ կան կարգավորումներ, ՊԵԿ-ը ՊԵԿ-ը շատ դեպքերում ինքը ինքնաշխատ եղանակով, այսինքն օրենքով եկավ շեմը հատեց, ինքը իր գործողությունը պետք է անի, հակառակ դեպքում պաշտոնյաները կարող են մեղադրվել իրենց գործառույթները չիրականացնելու մեջ։ Այդ քննարկումներին ներկա էր նաև քննչական կոմիտեի նախագահ, եւ մենք ընդհանուր առմամբ եկանք այս կոնսենսուսի կամ ըմբռնման, չնայած ոնց որ թե կոնսենսուս, այսինքն տենց չէր, որ բանավեճով ավարտվեցինք։ Այս ամեն ինչ ինչ որ գրած է, գործնականում բոլոր երեք կետերը, երեք ուղղությունները պայմանավորվեցինք եւ հիմա իրականացնում ենք եւ այսպիսով հարկային տեռորը հայտարարում են փակված։ Այսինքն այն պահին հա ոչինչ, կարևորը չեմ հայտարարում բացված, կարևորը հայտարարում եմ փակված։ Խնդրեմ այլ դիտարկումներ։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Մի քանի պարզաբանումներ եմ ուզում լրացնել ասվածին։ Մենք երկար խոսելու արդյունքում եղել են կետեր, որոնք չենք կարողացել թղթի վրա գրել, բայց ընդհանուր ընկալումը եւ քննչական կոմիտեի եւ դատախազության գործընկերների հետ եղել է նա, որ այս քննարկումներն իրենք նաեւ պրակտիկայում որոշակի փոփոխություններ են բերելու եւ բերել են արդեն։ Հիմա գործընկերները կհաստատեն, որ շատ ամիսներ հոկտեմբերից, նոյեմբերից հատկապես հետո այն ինչ որ պարոն Հակոբյանը պատմեց, գործնականում այդպես էլ արվում է շատ դեպքերում։ Այսինքն մենք նոր չի որ պիտի փոխենք, հիմա օրենքով որոշակի ձևակերպումներ ենք հստակեցնում։ Եվ դրանցից մի դեպքը օրինակ կայանում է նրանում կամ վերաբերում է նրան, որ մենք երկար քննարկում էինք մեկ առաջարկ գործարար միջավայրից եկող, թե արդյոք չենք կարող այդ 30 միլիոն դրամ 3 անգամ բարձրացնում ենք շեմը, բայց այնուամենայնիվ որոշ կազմակերպությունների դեպքում, որոնք միլիարդ դրամ եւ ավել են վճարում, այդ 30 միլիոն դրամը իրականում այնպիսի մի շեմ է, որ կարող է տեխնիկական սխալի պատճառով նաեւ գերազանցվի։ Եվ դատախազության եւ քննչական կոմիտեի մեր գործընկերները վստահեցրել են, որ եւ նաեւ պետական եկամուտների կոմիտեն, որ չնայած գրված չի, որ մեծ կազմակերպության դեպքում անգամ 35 միլիոն դրամ այդպիսի լրացուցիչ հարկային պարտավորությունները չեն կարող դառնալ հաղորդման հիմք, բայց պրակտիկայում այդպես էլ արվում է։ Եթե տեսնում են, որ կազմակերպությունը տարվա ընթացքում 2 միլիարդ դրամ հարկ է վճարել, երբեք նրա մոտ առաջ եկող 50 միլիոն դրամ լրացուցիչ հարկային պարտավորության դեպքում հաղորդում չի տրվում։ Այսինքն տրվում է միայն այն դեպքերում, երբ որ նկատելի է, որ այդ չվճարված հարկը իր սովորական հարկային վճարումների նկատմամբ մեծ կշիռ ունի։ Այսինքն մի կարծիքը նա էր, որ մենք պետք է գրեինք նաև դա, բայց չկարողացանք այնպես գրել, որ դա իրավաչափ լինի, եւ որոշել ենք, որ եթե հետագայում, ես սա հնչեցնում եմ, որովհետեւ մեր գործարար համայնքը ներկայացնող մասնակից կազմակերպությունները եւ մարդիկ, ովքեր ներկա են եղել մեր քննարկումներին, հարցը գիտեն եւ իրենց մոտ այդ հարցը մնալու է, թե մենք ինչպես ենք վարվելու բա դրա հետ ապագայում։ Եվ ես ուզում եմ ասել, որ ոչ թե ապագայում, այլ հենց հիմա դա հաշվի է առնվում, գործընկերները կհաստատեն, եւ եթե մենք աշնան օրինակ կամ հաջորդ տարվա ընթացքում գրելու այնպիսի ձև կգտնենք, որ թույլ կտա այդ միտքը թղթին տալ, դա էլ ենք պատրաստ լինելու անել։ Երկրորդ հանգամանքը, որ ուզում եմ ավելացնել, նորից էական, պարոն վարչապետ, շատ խոսել ենք արգելադրման մեթոդների կամ արգելանքի, եթե ճիշտ եմ օգտագործում կանոնը, կամ սահմանափակումների կիրառության հաջորդականության մասին։ Օրինակ, դեպքեր կան, երբ որ նման խախտումների արդյունքում որոշվում է, որ արտադրական տարածքը պետք է սահմանափակվի օգտագործման համար, կամ դեպքեր կան, երբ որ մարդու նկատմամբ կալանքի միջնորդություն է ներկայացվում դատարան, որովհետև դեպքը այդպիսին է, պետք է սահմանափակվեն այն հետագա գործողությունները, որոնք կարող են խանգարել քննությանը։ Մենք եւ նորից գործարար համայնքը այն կարծիքին էր, որ որպեսզի այդ դեպքերը չչարաշահվեն, ես այս բառը օգտագործելու համար ներողություն եմ խնդրում, որովհետև աշխատանքային մակարդակում միշտ հնարավոր է, որ խոսակցության մեջ, եթե մեկը մի տեսուչ օրինակ խոսում է մարդու հետ, ասի կարող է, գիտես չէ, որ սրա հետևանքը կարող է լինել նաև կալանքը։ Մենք ուզում ենք այնպես գրել, որ հասկացվի, որ փոքր դեպքերում չի կարող այդպիսի արգելանքի միջոցը կիրառության առարկա լինել։ Եվ նորից իրավապահ համակարգը ներկայացնող մեր գործընկերները եւ դատախազությունը հատկապես այդ հարցում քննչական կոմիտեի հետ շատ ակտիվ աշխատում են, չկա այնպիսի դեպք, եւ ես սրա մասին ուզում եմ բարձր խոսել, որ փոքր դեպքերի բերումով նման հետևանքներ լինեն արգելանքի։ Այսինքն նորից մենք չենք կարողացել այդ մի կետը գրել դեռևս, թե ինչպիսի հաջորդականությամբ պիտի այդ սահմանափակումները կիրառվեն, բայց մեր ընդհանուր ընկալումը եւ պատկերացումը նա է, որ պրակտիկայում չի լինելու այդպիսի դեպք, որ դա չարաշահվի։ Ես նորից սրա մասին խոսում եմ, որովհետև ռեֆորմը միայն նա չի, ինչ որ գրված է թղթի վրա։ Ռեֆորմը հենց այդ հարաբերությունները իրական կյանքում արմատավորելու եւ դրա մասին խոսելն է, որ մենք կարծում եմ, որ առանց սահմանափակումների վերջին ամիսների ընթացքում հաղորդակցում ենք։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, իհարկե շատ լավ կլիներ, եթե մենք այդ մտքերը ձևակերպեինք, բայց ես ուզում եմ պարզաբանել խնդիրը ինչի մեջ է։ Այս բարդ հարաբերություններում, երբ որ մենք ուզում ենք անպայման ձևակերպած լինենք, երբեմն ձևակերպումը տալիս ենք, մենք կարդում ենք, թե բանասիրական մակարդակում թվում է, թե ճիշտ ենք ձևակերպել ամեն ինչ, հետո երբ որ գրում է իրավաբանական մակարդակ, պարզվում է, որ լրացուցիչ անկանխատեսելի պրոբլեմներ են առաջացել, բայց ես կարծում եմ, մենք հիմա նախագիծն ենք հաստատում եւ ազգային ժողովում իհարկե արագ ընթացակարգով է ընդունվելու, նայենք, այսինքն այդ պարբերությունների վրա աշխատելը չի խանգարում, նաև մեր գործարար համայնքի ներկայացուցիչներին ներգրավելով, բայց իհարկե իրավակիրառ պրակտիկան ինքն էլ շատ կարևոր է եւ շատ կարևոր է, որ եւ դատախազությունը, եւ քննչական կոմիտեն այս նրբությունները եւ օրենսդիրի ու գործադիրի քաղաքական կամքը եւ ըմբռնումը նկատի ունենան իրանց պրակտիկաների մեջ։ Սա մի արձանագրումը, երկրորդ արձանագրումը, պարոն Խաչատրյան, ես ուզում եմ գոհունակությամբ արձանագրել, թե գործարար աշխատաժողովը ինչ օգտակար ձևաչափ է, որովհետև հիմա տեսեք, կառուցվող շենքերի հետ կապված խնդիր կար, մենք այնտեղ պայմանավորվեցինք եւ ակտիվ նամակագրություններով լուծեցինք։ Այսինքն տասնյակ հարցեր, որ ստեղ ուրիշ խնդիր էլ կա։ Մենք հասանելիության սահմանափակում չունենք, որովհետև այդ բաները, այս նույն թեմաները, ասենք, ես ուղիղ նամակներով ստանում եմ, վերահասցեագրում եմ փոխվարչապետերին, կառավարության անդամներին, բայց նրբությունն այն է, որ երբեմն տեքստը կարդալիս հարցի ամբողջ էությունը չի բացահայտվում։ Եվ երբ որ քննարկում է տեղի ունենում, ակտիվ հարց ու պատասխան է տեղի ունենում, բանավեճ է տեղի ունենում իրական ժամանակում, շատ նրբություններ, որ այդ տողերի արանքում կան եւ նկատելի չեն, դրանք բացահայտվում են եւ հենց տեղում լուծումներ են ստանում, որովհետեւ շատ դեպքերում մենք հարցերի տողատակերը լավ չենք զգում եւ գործարար համայնքը մեր պատասխանների տողատակերը լավ չի զգում։ Եվ այս ֆորմատը շատ էական է, կարևոր է, որ մենք ամբողջությամբ բացահայտենք հարցերի էությունը իրանց ամբողջ ծավալով եւ խորությամբ, եւ ես սա ասում եմ վերահաստատելու մեր այն պայմանավորվածությունը, այստեղ զգացողության հարց էլ է, տարին մեկ կամ երկու անգամ մենք անպայման այս ձևաչափով աշխատանքները կշարունակենք, որովհետեւ ակնհայտ է, որ դա մեր տնտեսական ակտիվությանը եւ տնտեսական աճին նպաստող ֆորմատ է, եւ էլի եմ ասում, մեր նպատակադրումը հենց դա է եղել, որովհետեւ իմաստ չունի, այս պահին մենք երևի անգիր թվերը չենք կարող հիշել, բայց եթե մենք նայենք, թե 2018 թվականից տարբեր ծրագրերով բիզնեսներին ինչ աջակցություններ ենք ցույց տվել, տասնյակ միլիարդների մասին է խոսքը, որևէ իմաստ չունի այդքան աջակցություն մի ձեռքով ցույց տալ եւ մյուս ձեռքով թույլ չտալ, որ այդ աջակցությունը լիարժեք իրականացվի, բայց մենք երբեք չենք նահանջելու այս սկզբունքից, ոչ մի լումա պակաս, ոչ մի լումա ավել։ Եվ սա պետք է լինի գործարար համայնքի հետ մեր հարաբերությունների հիմնական առանցքը։ Եւ էլի ուզում եմ ասել, որ նույնիսկ գործարար ընկերությունները այդ գումարները էլի մի գրպանից հանում են, դնում են մյուս գրպանը, որովհետեւ եթե այսքան ճանապարհ չկառուցվեր, այդ ընկերությունները չեն կարող բնականոն աշխատել։ Հիմա մենք ճիշտ է, ինչ էլ ասում ենք, առողջության համընդհանուր ապահովագրությունը, բժշկական ոլորտը հիմա մենք այսօր, նախորդող շրջանում էլ իհարկե 18 թվից ավելացնելով պետպատվերի շրջանակները, մենք այսօր առողջապահությունը Հայաստանի Հանրապետությունում դարձնում ենք ինդուստրիա։ Առողջապահությունը Հայաստանի Հանրապետությունում դառնում է, այսինքն ավելի եկամտաբեր բիզնես է դառնում եւ ինչպես եւ կանխատեսում էինք, մեծ ներդրումներ են այսօր։ Արդեն բժշկական ռոբոտներ են ներկրվում Հայաստանի Հանրապետություն։ Ինչի շնորհիվ, որովհետև համայնքը տեսնում է, որ կառավարությունը մեծ ներդրումներ է անում եւ ընդ որում այդ ներդրումները ոչ թե մեկանգամյա են, դրանք համակարգված ռազմավարական ներդրումներ են, եւ ես հիմա ուրախ եմ արձանագրել, որ օրինակ առողջության ապահովագրության հարցում արդեն մենք ունենք որոշակի վստահություն, որ այլևս մենք հին համակարգերի վերադարձ չենք ունենալու, որովհետև արդեն մենք այս մարզային այցելություններից էլ զգում ենք, որ ոչ չենք զգում, տեսնում ենք, որ համակարգը սկսել է ապրել։ Էլի եմ ասում, դա չի նշանակում, որ անթերի է համակարգը։ Աշխարհում անթերի ոչ մի բան չկա։ Մենք չենք էլ ասում, որ այդ համակարգը երբևէ լինելու է անթերի։ Երբևէ լինելու է անթերի։ Առողջության ապահովագրության առաջամարտիկներ կան աշխարհում, որոնք այսօր բազմաթիվ պրոբլեմներ ունեն, որոնք տարիներով չեն կարողանում լուծել։ Բայց ոչ մեկ կասկածի տակ չի դնում, ոչ մեկ չի ասում, եկեք բան անենք, փակենք այդ համակարգը։ Եվ սա էլի այն իմ առաջարկած բանաձևի գործնական արտահայտումն է, որ երբ որ դու մի պրոբլեմ լուծում ես, ստանում ես եւս 3 պրոբլեմ, որ պետքա լուծես։ Սա ես ուզում եմ մենք բան անենք, արձանագրենք, որովհետև բանը այդ մեր մտածողության միֆականությունը ինքը ուրիշ էֆեկտների էլ է բերում։ Ինքը բերում է տենց բանի պերֆեկցիոնիզմի գերադրական աստիճանի, որ մենք անընդհատ փորձում ենք փնտրել եւ գտնել եւ կառուցել իդեալներ, ինչը մեզ թույլ չի տալիս առաջ գնալ, որովհետեւ չկա իդեալական ոչ մի բան չկա։ Աշխարհի բացարձակապես ոչ մի երկրում ոչ մի իդեալական բան չկա։ Չկա աշխարհում այդպիսի երկիր, որտեղ բոլոր պրոբլեմները լուծված են։ Ինչու՞, որովհետև երբ որ բոլոր պրոբլեմները լուծվում են, դու ստանում ես տասնյակ հարյուրավոր նոր պրոբլեմներ, որոնք պետքա լուծես։ Հետևաբար մեզ պետքա այդ իդեալականության ընկալումից նահանջել էականորեն, որովհետև կյանքը ինքը իդեալական չի։ Երբ որ մենք գնում ենք իդեալականացման տրամաբանության հետևից, մենք կյանքի ռելսերից դուրս ենք թռնում։ Եվ սկսում ենք ապրել ինչ-որ միֆերով, տենց բանով, էմոցիաներով, տենց բանը, փչած փուչիկներով, փչած փուչիկների մեջ եւ այլն եւ այդպես շարունակ։ Կյանքը իդեալական չի եւ դրանով իդեալական է։ Իդեալականությունը հենց անկատարության մեջ է։ Եվ մենք պետք է գնանք, չի լինելու մեր երկրում մի վիճակ, որ մեր երկիրը լինի անթերի, մեր երկրի մեջ ինչ-որ բան լինի անթերի, որովհետև մարդկության ողջ պատմության ընթացքում, քաղաքակրթության ողջ պատմության ընթացքում, պատմության մեջ չի եղել այդպիսի մի ժամանակահատված, որտեղ աշխարհի որևէ մի հատվածում որևէ մի բան լինի անթերի։ Այդպեսին եղել են միայն միֆերը, առասպելները։ Եվ հետևաբար սա շատ կարևոր է։ Եվ այս աշխատանքը, որ մենք անընդհատ պետք է շարունակենք, տեսեք, դուք ինքներդ ասացիք, որ այս լուծումը անթերի չի, որովհետև ընկերություն կա, տարեկան ենթադրենք բանը 5 միլիարդ հարկ ա մուծում, ասում է դա հիմի դուք իբր լավություն եք անում, հիմա էլ 10 միլիոնը դարձրել եք 30 միլիոն, անթերի չի։ Առաջ ինչի՞ էս պրոբլեմը չկար, որովհետև ինչ որ օրենքի մեջ գրած էր, չէր գործում ուղղակի։ Չէր գործում, գիտեին, որ դա խնդիր չի։ Բայց երբ որ մենք ուզում ենք օրենքները գործեն, մեկ է օրենքները գործում, գործում, գործում են, մեկ է այն մյուս դռնից մտնում են, ասում են, էս սխալ է այս օրենքը։ Բայց մյուս կողմից էլ այդ դա դարձնել իդեալական, որ ամբողջությամբ իդեալական գործի, այդքան էլ հեշտ չի կամ իրատեսական չի, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է շարունակենք դրա վրա աշխատել։ Համեցեք, պարոն Պապյան։ Պարոն վարչապետ, շնորհակալություն։ Դուք նշեցիք աջակցության ծրագրերի մասին։ Ես պարզապես նշեմ, օրինակ, վերջին տարիներին էկոնոմիկայի նախարարության բյուջեն տարբեր տարիների տատանվել է մոտավորապես 70-ից 80 միլիարդ դրամի շրջանակում, եւ այդտեղ, օրինակ, աշխատավարձի կամ նմանատիպ ծախսեր ընդամենը մի քանի շատ-շատ փոքր մաս են կազմում, եւ մնացած մասը դրանք ամբողջությամբ ուղղում ենք բիզնեսին, եւ այս կոնտեքստում ես կարծում եմ, որ հարյուրավոր միլիարդ դրամներ ենք ուղղել բիզնեսին որպես աջակցություն։ Այո, իմիջիայլոց կարելի է ամփոփել այդ։ Նույն լիզինգի ծրագրով ինչքան, այն մյուս ծրագրերով, ինչքան այդ 18 թվից մինչև այսօր բանը։ Էլ չեմ ասում, հարգելի գործընկերներ, ախր մոռացության է մատնվել այդ ամեն ինչը։ 2018 թվականի դրությամբ, եթե թվերը կարող է խառնեմ, էլի 8 տարվա թիվ է, 2018 թվի դրությամբ ավելացված արժեքի հարկի վերադարձի գծով Հայաստանի Հանրապետությունը գործան մոտավորապես 60 միլիարդի, եթե չեմ սխալվում, պարտք ուներ, այսինքն այդ փողը, որ պետք է վերադարձվեր բիզնեսին որպես ավելացված արժեքի հարկ։ 2018-ին եկել ենք, մենք առաջին գործերից մեկը, որ արել ենք, այդ պարտքը զրոյացրել ենք։ Այսօր ինքնաշխատ համակարգով ավելացված արժեքի վերադարձի համակարգը ինքը սենց բանի նման, ժամացույցի նման աշխատում է, ճիշտ եմ ասում։ Այսինքն այս բաները արդեն նայ սովորական բան է։ Այն ժամանակ ով հույս կունենար, որ իր հելը մեկը համարձակվեր, համարձակվեր մտքով անցներ, որ այդ հին պարտքերը պետք է վերադարձվեր։ Այ հարկային տեռորը այդ ժամանակ կտենային։ Էլ չեմ ասում պաշտոնյաների այդ բլոտ կրվելուց հետո ինչ էր տեղի ունենում, ասենք հաջորդ օրը սպեցնազը մտնում էր բան։ Հիմի ո՞վ է հիշում է դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում դրա մասին ընդհանրապես։ Ո՞վ է հիշում, ում կհավատացնես, չի եղել տենց բան ընդհանրապես, չի եղել։ Բանա, դա բանա, միֆ է, չի եղել։ Համեցեք, պարոն Հովհաննես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ուզում եմ հիշեցնել եւս մեկ բան, որը սովորական է դարձել մեր կյանքում, դա շահութահարկի դրույքաչափն է։ Չէ, կներեք, ոչ թե պաշտոնյային կրվելու, այլ կրելու համար։ Հա, այս կարևոր էր, ոչ թե, որովհետև ոչ թե պարտվելու, այլ հաղթելու համար բլոտով։ Որովհետև ինչ դուխ ունես, որ բլոտով, ասենք, ենթադրենք, պետեկամուտների կոմիտեի նախարարին կամ ֆինանսների նախարարին բլոտով կրես, ձեռ ես առել դու ընդհանրապես։ Հա։ Մի բան էլ կա, պարոն վարչապետ, որը շատ սովորական է դարձել մեզ համար, դա շահութահարկի նվազեցված դրույքաչափն է, որովհետև մենք շահութահարկի դրույքաչափը 20%-ից իջեցրել ենք 18%, եւ օրինակ, եթե հաշվենք, թե որքան ավել կվճարեին մեր տնտեսվարողները շահութահարկ, օրինակ 2025 թվականին, եթե լիներ 20% դրույքաչափ, դա ավելի քան 45 միլիարդ դրամ կլիներ, այսինքն դա եւս մի աջակցության ձև է, որով մենք այդ փողը թողել ենք մեր բիզնեսի մոտ, իրենց տնտեսական գործունեությունը ավելի արագ զարգացնելու նպատակով։ Դե այդ բաները պետք է հասկանեք, այդ բաները պետք է ասել, որովհետև դա տենց էլ պետք է լիներ։ Հիմա ով է հիշում, որ բանի եկամտային հարկա նվազեցվել, շահութահարկա նվազեցվել եւ այլն։ Ով է հիշում, որ միկրոբիզնեսի, չնայած ի պատիվ պետք է ասեմ, այն օրը Աղավնաձորի կամ Արփիի, որովհետև այդտեղ էլ հարց ծագեց, այդ Արփիի շուկան է, թե Աղավնաձորի շուկան է, պետք է շնորհակալությամբ արձանագրեմ, որ այնտեղ աշխատող կանանցից մեկը շատ հստակ դա արձանագրեց, բայց էլի եմ ասում, այդ չնայած այդ էլ նորմալ է, որ մարդիկ դա ընդունում են որպես հենց այդպես էլ պետք է լիներ։ Համեցեք, պարոն Գրիգոր։ Ուղղակի առաջարկ, պարոն վարչապետ, ես կարծում եմ, մենք ստեղ ազգային ժողովում քննարկումների փուլում կարող ենք մի կետ ավելացնել, որ այս շեմը քրեականացման ենթակա վարույթ քրեականացնում է, եթե նախորդ տարվա վճարված հարկերի X տոկոսից ավել է։ Չէ, ինքը փաստ է, օբյեկտիվ է, դատողության Չենք կարող ասել, որ վտանգավոր կլինի, եթե ասենք, որ այս իրադրությունը գնահատելիս նախաքննության մարմինը հաշվի առնում բանը, նախորդ տարի վճարած հարկերի ծավալը եւ սրա Պարոն վարչապետ, տեսեք, իմ միտքը որն է, էլի, ես ուզում եմ բացահայտեմ։ Հիմա մենք սահմանում ենք դիսկրետ չափ, այս ամեն ինչ ինչ որ արվում է, ճիշտ է արվում եւ ճիշտ է դա։ Բայց մենք սահմանում ենք դիսկրետ չափ, այդ դիսկրետ չափը խոշորի համար մի թեմա է, այսինքն արարքի մասնակիցների թիվը ու հանգամանքները այլ են, որովհետեւ ես ձեզ ասեմ, եթե մենք ունենք հարկատու, որը նախորդ տարի 5 միլիարդ հարկ է վճարել, կամ 10 միլիարդ, իր մոտ այդ 30 միլիոնի կամ 45 միլիոնի խախտումը մեծ կոլեկտիվի գործողությունների հետևանք է ինչ որ։ Այսինքն այդ արարքը շատ դիվերսիֆիկացված է եւ այլն եւ այլն։ Եվ մյուս կողմից էլ ես ինձ նայում եմ 5 միլիարդ հարկ վճարողին ասել, որ 30 միլիոնանոց խախտումը X շեմը, որը քրեականացնում է, ես կարծում եմ մենք ցույց չենք տալի, որ շատ լոյալ ենք բարեխիղճ ու խոշոր հարկատուների նկատմամբ։ Դա իր համար ակնհայտորեն դառնում է գլխացավանք մեկ։ Երկրորդը, որ ես վստահ եմ, որ 5 միլիարդ հարկ վճարողի նկատմամբ վարչարությամբ այդ գումարները շատ արագ կարելի է վերականգնել, որովհետև ոչ մի 5 միլիարդ վճարող հարկ 30 միլիարդ, 30 միլիոն դրամի միտումնավոր խախտում չի անի, դա ուղղակի եկեք մեր հարկատուներին էլ վերաբերվենք նենց, ոնց որ իրանք կան։ Եվ այս իմաստով ես զուտ որպես առաջարկ կարծում եմ ԱԺ փուլում կարելի է քննարկել, որ մի հատ ավելացնել ոչ ավել, քան նախորդ տարվա վճարված հարկերի X տոկոսը։ Եվ ես կարծում եմ դա կաշխատի։ Տիկին Գալյան։ Շնորհակալություն։ Իհարկե, ես դեմ չեմ առաջարկները քննարկելուն, բայց ուզում եմ ասել, որ իմ պատկերացմամբ այդ հարցերը պրակտիկայում պետք է լուծվեն։ Ինչու՞։ Որովհետև եթե, օրինակ, իրավասու մարմինը գործ ունի խոշոր հարկատուի հետ և փաստացի չի վճարվել փոքր չափով հարկ, ինչը հատում է քրեորեն հետապնդելի արարքի շեմը, այստեղ ուղղակի պետք է քննարկվի դիտավորությունը արարքի կատարման հետ կապված, այսինքն մենք այդտեղ շեմերի խախտման Տիկին կամ Գալյան, այլ այստեղ խնդիրը խնդիր հետևյալն է, չունենք։ որ դիտավորությունը քննարկվի, պետք է քննություն արվի։ Այո։ Պետք է այդ մարդկանց ծանուցագիր տան, կանչեն, քննեն, հարցաքննեն, փորձաքննություն անեն, են անեն։ Բայց Կա քրեական առանց այդ ամեն ինչի անելու տարբերակ։ Չեն անում։ Տեսանկյունից քրեական օրենսդրությունը պետք է շատ որոշակի լինի։ Իսկ մնացած հանգամանքները, որոնք գործով պարզման ենթակա են, թողնվեն քննությանը։ Այդ թվում քննություն ասելով նկատի ունեմ վարչարարությունը։ Եթե Եթե վարչարարություն փուլում հնարավոր լինի դա լուծել, դա ընդունելի է։ Պարոն վարչապետ, եթե հատկանիշներ չկան, որ դիտավորությամբ արարք կատարելու մասին է, այսինքն չարամտորեն հարկ չվճարելու մասին տվյալներ չկան, հաղորդում էլ չպետք է լինի ըստ էության։ Պարոն Հակոբյան, պրակտիկայում սա կիրառելի է։ Ես ասեմ էլի, պարոն վարչապետ, իրականում էս շատ հետաքրքիր քննարկում է, որի մեջով անցել ենք բավական երկար ժամանակ, ու երկու տեսակետ ա եղել սեղանին՝ կապել հարկերի վճարման հետ կամ իր շրջանառության հետ, թե թողել կոշտ շեմեր, այսինքն հստակ թվով։ Տեսեք, միջազգային փորձել ենք ուսումնասիրել, գործընկերների հետ ենք քննարկել, ու անկեղծ ասած, նույնիսկ մասնավորի հետ էլ ենք քննարկել, իրանց մեծ մասը համաձայն է այս մոտեցման հետ, որովհետև պետության հանդեպ վնասը, վնաս տալը կապ չունի դիմացինը ավելի խոշոր ա, թե միջին ա, թե փոքր ա։ Այսինքն պետության հանդեպ վնասի տեսանկյունից պիտի մոտենանք այս շեմին, բայց որպեսզի կոնսենսուս գտնենք այդ երկու տեսակետի միջև, այս ես եթե լսեցիք, հնչեցրեցի նաև այն լրացուցիչ շեմերը, որ ասի, եթե 2 տարի անընդմեջ ա, 45 միլիոն ա։ Առանձնապես խոշորի դեպքում ասի, եթե 3 տարի անընդմեջ ա, 50-ը դառնում է 75 միլիոն։ Այսինքն մենք փորձել ենք այդ ձևով կոնսենսուս գտնել այս երկու տեսակետների միջև, բայց աշխարհի փորձը ասում է, որ դու պետք է կոնկրետ շեմ ունենաս, որովհետև պետության հանդեպ վնասը կապ չունի դիմացինը ինչպիսի եկամուտներ ունի, էլի։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Վարչապետ, ես կարծում եմ լավ շանս է, ու այս խնդիրը պիտի լուծենք, որովհետև գործընկերները հաշվի չեն առնում կապիտալի շուկայի զգայուն լինելը, որովհետև այդ խոշոր ընկերություններում, որտեղ կարող է պատահի նման դեպք տեղի ունենա, ենթադրենք մենեջմենտի առաջնային կամ երկրորդային օղակի գործողությունների պատճառով, մինչև քրեական գործով քննություն լինի ու պարզվի կա նման բան, թե չկա, վերջ քրեական գործ հարուցելը դեռ չի նշանակում, որ հանցակազմ կա, բայց դա արդեն նշանակում է, որ իր բաժնետոմսերը արժեզրկվեցին, որից եւ բաժնետիրոջն ենք վնաս պատճառում, եւ ինքներս մեզ, որովհետեւ այդ արժեզրկումը բնականաբար ֆիսկալ նեգատիվ ազդեցություն ունի։ Հիմա կարծում եմ ակնհայտ է, որ այն ընկերությունը, մեր հարկատուն, որը անցած տարի մեզ տվել է 5 միլիարդ հարկ պետությանը, ես կարծում եմ իր դեպքում 30 միլիոն կամ 45 միլիոնանոց ենթադրյալ խախտումը չպիտի հանգեցնի մենեջերի քրեական հետապնդում սկսելու հետևանքի, որովհետև առնվազն այդ մարդկանց ռեպուտացիոն ռիսկերը դառնում են անկառավարելի եւ ես ձեզ կարող եմ վստահաբար ասել, որ մենք տենց դեպքեր ունեցել ենք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, եկեք արձանագրենք հետեւյալը, որ այս նախագծով մենք արձանագրում ենք այն կոնսենսուսը, որը մենք ջերմուկի աշխատաժողովի ընթացքում արձանագրել ենք։ Այսինքն, այս կառավարության եւ գործարար համայնքի ձեռք բերած պայմանավորվածությունն է։ Այս արձանագրենք, հիշենք, որ այս բանը, լավարկումը զարգացնելու բան ունենք, անհրաժեշտություն ունենք։ Ընդ որում, զարգացնելու անհրաժեշտության այս պահին խոչընդոտը ոչ թե ըմբռնման բացակայությունն է, այսինքն այն ինչ որ ասում ենք, դրա շուրջ մենք ունենք լիարժեք ըմբռնում։ Ստեղ խնդիրը հետեւյալն է, ինչպես ձևակերպել դա, որ ինքը իրավաբանական, տեսական եւ պրակտիկ պրոբլեմներ չառաջացնի, որը հակադրվի մեր ի սկզբանե ձևակերպած նպատակներին, որովհետեւ մեր նպատակը մեկը չի։ Մեր նպատակը երկուսն է։ Մեր նպատակը ոչ մի լումա ավել, բայց նաև ոչ մի լումա պակաս։ Հետևաբար, հիմա խնդիրն է նա, որ մենք կարող ենք ձևակերպել, որ ապահովի կամ ոչ մի լումա ավելը, կամ ոչ մի լումա պակասը։ Մեր խնդիրն է նա ձևակերպել նենց, որ երկուսը միաժամանակ ապահովի, դա օրենսդրական տեխնիկայի հարց է, աշխատենք, գրենք։ Այսինքն բանավեճ մենք չունենք։ Եկեք ձևակերպենք, որ պահին ձևակերպված լինի եւ մենք գործարար համայնքի հետ եւ իրավաբանական համայնքի հետ ունենանք կոնսենսուս, որ գտել ենք ձևակերպումը, անմիջապես բերում ենք կառավարության նիստ, ընդունում ենք, անհետաձգելիորեն ուղարկում ենք ազգային ժողով։ Այս պահին այս կոնսենսուսը գնում է մինչև մյուս կոնսենսուսի ձևակերպումը։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Երևի պիտի ավելի հստակ ասեի, որ հենց այդպես էլ աշխատել ենք իրենց հետ եւ վերջին մեր ընդհանուր քննարկման ժամանակ, որտեղ նաև մեր գործարար համայնքը ներկայացնող շատ ներկայացուցիչներ կային, այդպես էլ պայմանավորվել ենք։ Ինչի շուրջ արդեն կա համաձայնություն, չենք հետաձգում, որովհետեւ արդեն 6 ամիսա քննարկել ենք։ Այսինքն հարցեր կան, որ գտել ենք ձևակերպումները, հարցեր կան, որ շարունակում ենք խոսել դրանց մասին եւ ուզում ենք հասկանալ ինչպես գրել։ Եւ որոշեցինք չհետաձգել, ինչ որ պայմանավորվել ենք, սա հիմա անում ենք։ Մի բան էլ ենք քննարկել, պարոն Գրիգորյան, այդ կապակցությամբ։ Բեկի հետ խոսել ենք այն մասին, պարոն վարչապետ, որ օրինապահ հարկ վճարողի կարգավիճակը պետք է նյութականացվի։ Այսինքն, եթե մենք այսօր խոսում ենք, գնում ենք, ասում ենք, օրինապահ հարկ վճարողը 5 միլիարդ դրամ է վճարել, որ չմտնենք այդ 5% ավել է, պակաս է վճարած եւ արձանագրված խախտումների քանակը, մինչեւ այդ ստատուսը իր վրայից չենք վերցնում, իր նկատմամբ այլ մոտեցումներ են կիրառվում։ Այս բոլոր մտքերը հիմա շարունակում են մնալ քննարկման մեջ եւ մենք պայմանավորվել ենք, որ ամռանը կշարունակենք աշխատել, աշնանը, եթե տեսնենք արդեն բյուրեղացած տեսակետներ կան, որին մենք համոզված ենք, որ կարող ենք գնալ առանց վնասելու, սա շատ կարևոր է։ Մենք գնալու ենք նաև այդ ճանապարհով։ Մենք հետևաբար, բայց նաև ինչ որ պարոն Գրիգորյանը ասաց, ազգային ժողովից էլ է հնչել, պարոն Թունյանը եւ մեր աշխատանքային քննարկումների ժամանակ եւ նաև նախարարական կոմիտեի նիստի ժամանակ այդ տեսակետը ասել է, որ ինքն էլ է դրա անհրաժեշտություն տեսնում եւ մենք տեղ տարբերություններ կարծիքների չունենք։ Ուղղակի պարոն վարչապետ, մենք այստեղ շատ կարևոր բաներ ենք անում։ Եվս մեկ անգամ երեք հարց, որ արդեն պարոն Հակոբյանը նշեց, ես կրկնեմ էլի, որ այս փաթեթի այն դրական ազդեցությունը, որ շատ մեծ է, երևա, երբ որ մենք նախնական հաշվարկների հիմքից հեռանում ենք, էլ ՊԵԿ-ը ոչ մի նախնական հաշվարկով հաղորդում չի տալիս, սա նշանակում է 70% դեպքերը այսօրվա, որոնք որ բավարար հիմնավորվածություն չունեին առերևույթ, էլ չեն գնալու քննչական կոմիտե։ Այսինքն ամեն 100 դեպքից 70-ը չի գնալու, 30-ը քննարկվելու է։ Եթե 30-ի շեմն էլ նայենք, այն որ 10 դառնում է 30 կամ 45, ինչպես պարոն Հակոբյանը նշեց, այդ 30 դեպքից 15-ն էլ դուրս կգա։ Այսինքն մենք մոտ 10 անգամ կրճատում ենք քրեական հաղորդումների քանակը կամ այն մարդկանց քանակը, ում հետ հետագա վարչարարության ժամանակ պիտի պարզենք, մարդը ինչ որ բան սխալ է այլ թե չէ։ Հաջորդ կարևոր հարցը նա է, որ մենք ծախսերն ենք կրճատում։ Եթե այնուամենայնիվ կա կասկած, որ մեկը թվացյալ լրացուցիչ հարկային պարտավորություններ կարող էր ունենալ, այսօր մենք իրեն ինչ ենք ասում, ասում ենք՝ բեր դրամական դեպոզիտ դիր բանկի հաշվի վրա, հատուկ բացված հաշվի վրա, սպասի քննությունը կավարտվի, եթե դու ճիշտ ես, փողդ հետ կվերցնես, եթե չէ, կմնա որպես ապահովման միջոց կամ կատարման միջոց։ Ստեղ մենք ասում ենք բանկային երաշխիք բեր, ոչ մի ծախս չես անի այդ դրամական միջոցները բանկից վարկ վերցնելու եւ այդ հաշվի վրա պահելու համար, կամ գնա պետական պարտատոմս վերցրու, այդ բոլոր եկամուտները այդ ամիսների ընթացքում, որ այդ քննությունը գնում է, քո օգտին են հաշվարկվելու։ Այսինքն այն հիմնական բողոքը, որ բիզնեսն ունի, ասում է, ես ծախս եմ կրում ձեր վարչարարության պատճառով, ասում ենք, էլ ծախս կամ չես կրելու, եթե պարտատոմս ես բերել։ Այո, եկամուտներ ես ունենալու են դրամական միջոցներով, որոնք կարող էիր չունենալ։ Դե, պարոն Գրիգորյան, մենք անում ենք այն, ինչ որ տեսնում ենք, որ անում ենք չվնասելով։ Մնացածը կքննարկենք, եթե հնարավոր լինի, իհարկե կշարունակենք անել, եւ ես կարծում եմ, որ սա շատ լավ փաթեթ է այս պահին։ Եվ այս ամեն ինչը Ջերմուկում խոսել ենք։ Ջերմուկում խոսել պայմանավորվել ենք եւ իրականացնում ենք։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։